Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ այս շաբաթ դրացավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հիմնադրման 11-ամյակը, որի կապակցությամբ տեղ ունեցավ ազգային ժողովի Zoom հանդիպումը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջնախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը ողջունի խոսքում ներկայացեց Արևմտյան Հայաստանի մարտահրավերները եւ մեր այսօրվա ռազմավարությունը, արտաքին եւ ներքին քաղաքականությունը, պաշտպանական հարցերը եւ այն աշխատանքները, որոնք ապագայում պետք է իրականացնել։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահտիկինների Հարությունյանը Zoom հանդիպման ընթացքում կարդաց Արևմտյան Հայաստանի Հանրապետության հռչակագիրը։ Ելույթ ունեցան նաև Արևմտյան Հայաստանի կառավարության եւ խորհրդարանի անդամներ, ինչպես նաև ողջունի խոսքով հանդես եկան պատգամավորները։ Նշեմ նաև, որ այս շաբաթ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ պարոն Արմենակ Աբրահամյան իր ցավակցական ուղերձը հղեց Իրանի ժողովրդին, Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի եւ իրեն ուղեկցող անձնակազմի զոհվելու կապակցությամբ։ Պարոն Արմենակ Աբրահամյանը նշեց, որ հայ եւ իրանցի ժողովուրդները դայր շարունակ ունեցել են բարիդրացիական հարաբերություններ։ Հարգելով դարավոր հավանդույթները, մենք շարունակում ենք մեր բարեկամությունը եւ հայտնում մեր աջակցությունը մեր բարեկամ Իրանին։ Նաեւ նշեմ, որ մայիսի 20-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարների 15-րդ խորհուրդը, իսկ նախագահում էր Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը։ Տիկին Լիդիա Մարկոսյանը ներկայացրեց մայիսի 13-14-ին Ժնևում տեղի ունեցած Մտավոր Սեփականության Համաշխարհային Կազմակերպության նախաձեռնած Մտավոր Սեփականության և Գենետիկ Ռեսուրսների Ավանդական Գիտելիքների և Բանահյուսության Միջկառավարական Կոմիտեի Դիվանագիտական Կոնֆերանսի մանդամասները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության անդամները եւս իրենց ցավակցությունները հայտնեցին Իրանի ժողովրդին ուղղաթիռի վթարի հետևանքով Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի եւ իրեն ուղեկցող անձնակազմի զոհվելու կապակցությամբ։ Հարգելի հայրենակիցներ, նշեմ նաեւ, որ Փարիզի քաղաքապետարանը Շարլ Անձնավորի անունով է կոչել մայրաքաղաքի 8-րդ օկրուգում քաղաքի պատմական կենտրոնում գտնվող բուրակը։ Արողությունը նվիրված է Եկչի 100-ամյակին։ Ելիսեյան դաշտում անցկացված միջոցառմանը մասնակցել են Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն, Եկչի հարազատներն ու մտերիմները։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Շարլ Ազնավուրի 100-ամյակին հայերենով գրառում է կատարել։ Հարգելի հայրենակիցներ, այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք։